նշված որ մենք մանրամասն կանդրադառնանք առաջ դիտագրության ծերծման ժամանակ իհարկե կարևոր հարց են քննարկում շատ կարևոր օրենք է բայց ես կարծում եմ մենք առանձնապես հաջողությունների չենք հասնի եթե մեր առանձնահատկությունները հասարակության պատմության հաշվի չառնենք կարելի է շատ գեղեցիկ օրենք կրել որը միջազգային չափանիշներին համապատասխան է որը չի աշխատելու Ես կարծում եմ չի կարելի կոռուպցիայի դեմ պայքարի ճանապարհին ընդունել օրենքներ, որոնք ծնում են կոռուպցիա։ Այս անանուն նորմը, եթե ինչ-որ հասարակություններում աշխատում է, մեր հասարակությունը անանուն նամակների պատմություն ունի, 480 տարվա։ Ես համոզված եմ, որ այս անանունը առժամանակ պետք է հանվի ընդհանրապես։ Սա ծնելու է կոռուպցիա, չարաշահում, չգիտեմ ինչ, ես բախտ ունեցել եմ ժամանակին Կուսկենտկոմում կոնկուրսի տեսուչ էի աշխատում ու գիտեմ ինչ այդ անանուն նամակ ասածը։ Չի կարելի այսօր մեր հասարակությանը վերադարձնել անանուն նամակների շրջան ու անանուն ահազանգների։ Մենք այդ պատմությունը ունենք։ Ես ավելի քան վստահ եմ, որ կոռուպցիան օրենքներով չի նվազելու։ Գեղեցիկ օրենք կգրենք, միջազգային հանրությունը կծափահարի, կոռուպցիան կծաղկի Հայաստանում։ Օրենքով չի լինելու։ Պետք է օրենք, ես հասկանում եմ։ Ես խնդրում եմ մի հատ լրջորեն անդրադառնալ մասնագիտորեն, չգիտեմ, այդ անանունը ծնելու է կոռուպցիա Հայաստանում։ Պատկերացնու՞մ եք, քանի ստուգումներ ալնելու, քանի պայմանավորվել են չստուգեն։ Ես այդ պատմությունները լավ գիտեմ։ Ես շատ եմ խնդրում, իրոք խնդրում եմ մի հատ տեսեք, եթե դա միջազգային պարտավորություն չի, հանեք այդ անանուն պրակտիկան, հազիվ ենք դրանից ազատվել։ Չի կարելի դա անել, ես ավելի քան վստահ եմ, եթե կանցնի, հատուկ կհետևեմ, հետո կտեսնեք, քանի անանուն ահազանգ եղել, քանիսնա հաստատվել, ու քանի անանուն ահազանգ եղել, որը չի ստուգվել։ Չի կարելի, նորից եմ ասում, հաշվի առնելով մեր հասարակության որոշակի փորձը ճակերտավոր, մեզ շատ շուտ է անանուն ահազանգների անցնել։ Շնորհակալություն։